Rublu կտրուկ աննախադեպ անկումը խնդիրներ է ստեղծել նաև տարադրամի փոխանակման կետերում, առավոտից անգործ նստած են շատերը։ Ուկրաինայում պատերազմի և Ռուսաստանի դեմ արևմուտքի պատժամիջոցների ֆոնին ռուսական ռուբլին աննախադեպ արժե զրկվել է։ Արժեքը կտրուկ իջնում էր ժամերի ընթացքում։ Հայաստանյան բանկերում ըստ Rate.am կայքի ռուբլու արքի նվազագույն գինը 2.50 դրամ էր, վաճառքինը 5.30։ Երևանի տարադրամի փոխանակման կետերում ավելի մեղ պատկեր էր, արքը 4.40 դրամ, վաճառքը 5.50, բայց միևնույն է, գործարք գրեթե չկար։ Ռուբլի փոխանակում ինչքան է դուք Չեմ փոխել, շատ ցածր է, 4-2։ Այսինքն լուրջ վնաս կգրեք։ Ահավոր։ Չեք վախենում ավելի ինքնին։ Էլուր վախենանք, էլ չէլ էլ։ Բավականին գումար կորցնում ես էլի արդեն։ Ինչքան օրինակ ես կորցրեցի։ Ամառը 15,000-ի չափով կորցրել եմ։ Փորձագետները արդեն տևական ժամանակ է զգուշացնում են Ռուսաստանի դեմ պատժամիջոցները բացասաբար են ազդելու Հայաստանի տնտեսության վրա։ Առաջին հերթին մատնանշում էին հենց ռուբլու արժեզրկումը։ Դեպի Հայաստան դրամական փոխանցումների ավելի քան 40%-ը հենց Ռուսաստանից է գալիս։ Եթե դեռ անցած շաբաթ Ռուսաստանից ուղարկված յուրաքանչյուր 100,000 ռուբլին Հայաստանում փոխանակելիս անձը կստանար շուրջ 600,000 դրամ, այսօր արդեն այդ գումարը մոտ 400,000 կկազմի։ Այսինքն 200,000 դրամով պակաս։ Սեփական գրպանի վրա այս հարվածը արդեն հասցրել է զգալ Շիրակի մարզից Ռուսաստան արտագն աշխատանքի մեկնած Դավիթ Մելիքյանը։ Ստացվում է այնպես, որ Հայաստանում շինարարությունը, այսինքն շինարարական աշխատանքները մոտավորապես 1.5-2 անգամ ավելի թանկ են տվյալ պայտելությամբ, քան Ռուսաստանում։ Շիրակցի այս տղամարդը 2010 թվականից է Մոսկվայում աշխատում շինարարական ոլորտում։ Հիմա ծանր կացության մեջ է հայտնվել, բայց չի էլ պատկերացնում, վերադառնալով Հայաստան կկարողանա արդյոք հայրենիքում իր այսօրվա վաստակածից ավելին աշխատել։ Դե միանշանակ շարունակելու ենք աշխատել, որովհետև այլ տարբերակ չկա։ Այսինքն այսպես թե այնպես արդեն հաճի խնդիր է առաջանում, հա, մարդկանց մոտ։ Բոլորը նստած սպասում են, այն հույսով, որ սա այսպես երկար չի կարող շարունակվել, բայց գտնել աշխատանք Հայաստանում ու այդ թափով վերադառնալ Հայաստան միանշանակ չեն կարողանալ։ Կենտրոնական բանկում, սակայն, կարծում են, որ չի կարելի ռուբլու այս տատանումը համարել աննախադեպ և անսպասելի։ Գլխավոր դրամատան նախագահի տեղակալ Հովհաննես Խաչատրյանը պնդում է, նախկինում ռուսական տնտեսությունում ավելի մեծ շոկերել են եղել և Ռուսաստանի ֆինանսական համակարգը ունի մեծ իմունիտետ։ Խնդիրը չի կարող չանրադառնալ Հայաստան փոխանցվող տրանսֆերտների վրա, սակայն ըստ մասնագետի առայժմ վաղ է գնահատել ինչ ազդեցություն կունենա տնտեսության վրա։ Հայաստան եկող դրամական փոխանցումների մեջ կշիռը բավականին նվազել է վերջին տարիների ընթացքում, և այդ ազդեցությունը ևս մեղմվել է։ Ռուբլու արժեզրկումը խնդրի դեռ մի մասն է։ Արևմուտքը Ռուսաստանին անջատում է Swift վճարային միջազգային համակարգից, որը հեշտացնում է արագ միջսահմանային վճարումները, սահուն դարձնելով միջազգային առևտրի հոսքը։ Swift-ի միջոցով ամեն տարի փոխանցվում են տրիլիոնավոր եվրոներ։ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը դեռ ամսվա սկզբին էր մռայլ կանխատեսում արել, թե հայաստանյան տնտեսության վրա ինչ հետևանքներ կունենա Swift-ից Ռուսաստանի անջատումը, բայց մանրամասներ հայտնելուց Պաշտոնյան խուսափ Մեկ բառով փորձեմ պատասխանել, ծանր։ Գլխավոր դրամատան փոխնախագահ Հովհաննես Խաչատրյանը այսօր Ազատության հետ զրույցում ասաց, որ Swift-ից ոչ բոլոր բանկերն են հեռացվել և Հայաստանի վրա այս երևույթը ածանցյալ ազդեցություն կունենա։ Դե այնքանով, որ մենք ազատ գործելով մեր ֆինանսական կազմակերպությունները Swift համակարգում ռուսական բանկերի հետ հարաբերություններում պետք է օգտագործենք այլ ընտրանքային կամ այլ կապուղիներ, որոնք հնդացս կիրարվում են այդ մասով ուղիղ հարվածները ինչ-որ առումով չեզոքացված։ Արևմտյան սանկցիաների ցանկում կարող են հայտնվել այնպիսի ռուսական ընկերություններ, որոնք Հայաստանում դուստր ձեռնարկություններ ունեն։ Այսօր Առավոտյան Կենտրոնական բանկը արդեն տեղեկացրեց, որ պատժամիջոցների ցանկում հայտնված ռուսական ՎՏԲ-ի հայաստանյան մասնաճյուղում փոխանցումների սահմանափակումներ կան։ Հովհաննես Խաչատրյանը սակայն շտապում է հանգստացնել հայկական ընկերությունները և ֆիզիկական անձինք խնդիրներ չեն ունենա։ Դա վերաբերում է ՎՏԲ բանկի միջազգային գործառնություններին, որոնք որոշակյորեն այո դժվարացել են։
Ռուսաստանը Հայաստանի ամենամեծ առևտրային գործընկերն է։ Անկախ մասնագետները ավելի վաղ զգուշացնում էին, որ արտահանողները Ռուսաստանին ապրանք վաճառելը ավելի ռիսկային և թանկ կհամարեն, կփոխվեն երկու երկրներում ապրանքների հարաբերական գները, ինչի հետևանքով հայկական ապրանքների մրցունակությունը Ռուսաստանում որոշակիորեն կնվազի։ Կենտրոնական բանկում կիսում են այս մտահոգությունը, սակայն ընդգծում, կարճաժամկետ հեռանկարում վաղ է գնահատել։ Դեռ պետք է հասկանալ, ռուսական ռուբլու գահավիժումը մինչև ուր կհասնի։